Սկսենք տաքսիներից։ Ամեն օր գրեթե կամ թողնենք այդ օրը մեջ մենք ստանում ենք բողոք, գանգատ եւ տաքսուգներից եւ վարձով բնակարանների խայտառակ գներից։ Ինգեր դդում մեկ սենյականոց բնակարան 750,000 դրամ, 500,000 դրամ, այսինքն երբ որ 2500 դոլար ինչ որ երկու սենյականոց եւալը, ես ոթ օրինակ չգիտեմ ինչ ասեմ, երևի ռուսաց լեզվով, ռուսերենով ուզում եմ դիմեմ Հայաստանում գտնվող մեր արտասամանյան հյուրերին, որոնց պատճառով գները աճել են աստղաբաշական, ես համոզված լինեմ, որ այս ռուսերեն մասը առանձին կկտրվի եւ կտեղադրվի նամանավանդ այն մարդկանց կողմից, ովքեր շարգրված են, որ այսպես ասած ռուսալեզու հասարակությունը մի փոքր լքի Հայաստանը, որի հետ կապված նաեւ քիչնեն տանկները, այսինքն այդ մարդիկ ավելի պետք է շարգրված լինեն այս տեսանյութը տարածելու։ Я хочу обращаться к гражданам Российской Федерации, и не только Российской Федерации, но и только и тем русскоговорящим, вот, которые по разным причинам прибыли в Армению. И вот платят баснословные деньги за ту однокомнатную или двухкомнатную квартиру, вот, которая несколько месяцев тому назад стоила всего лишь 200, 300, 400 долларов, а сейчас 3500, 3000, 2500 долларов. Это абсурд. Многоуважаемые россияне, значит, есть такая хорошая, красивая, богатая страна и город, который называется Дубай. Значит, российским паспортом без проблем, без всяких виз, оформлений можно прилететь в Дубай на 90 дней. После окончания вашего срока 90 дней вы можете заплатить 20 тысяч, 25 тысяч рублей, и вам запросто, без всякой волокиты, добавят еще 90 дней. То есть 6 месяцев вы спокойно можете жить в территории Аравии, в Дубае. Потом переходить границу на машине, рядом, если не ошибаюсь, Аман, туда, оставаться там пару часов и опять возвращаться обратно. И тоже самый механизм работает еще раз. А цена квартир в Дубае, особенно за пределами центра, стоит намного дешевле, чем цена квартир, цены квартир окраина города Ереван и даже самого Еревана. Так что я всем... И там интернет хороший. Плюс вот к этому безопасная страна. Плюс к этому цены намного ниже на продукты. И я вам рекомендую переехать в Дубай, Абу-Даби или вот некоторые арабские страны, где особенно айтишники спокойно могут жить. В очень хороших, уютных квартирах. Намного лучше, чем те вот квартиры, вот, которые есть в Ереване. Мой вам хороший совет. Потому что вам реально тут грабят. Грабят не только те люди, вот, которые выдают вам квартиры за баснословные деньги, но и в ресторанах. Для местного населения другие цены. Для туристов другие цены. Вот приходит человек, армянин, в ресторан, заказывает шашлык. Выходит 7 тысяч драм или 10 тысяч. То же самое заказывает турист. Видно, что турист. Армянские рестораны. 45 тысяч, 60 тысяч, 75 тысяч. Баснословные деньги. Такого нет ни в Турции, ни в Саудовской Аравии, ни в Эмиратах. Вот вам это надо? Нам не надо. И вам не надо. Я не хочу, чтобы вам кидали. В прямом смысле это. То же самое такси. Подорожало такси, Яндекс и Джиджи. Астрономические цифры. За счет кого? За счет бедных русских туристов. А в Эмиратах и у саудитов стоит та цена,
то, что для местного населения. Вот так вот. Ինչվերաբերվում է տաքսիների եւ այդ բանը բնակարանների աճող հայտարակ գներին, աբսուրդ, նույնիսկ կգնում աբսուրդ, պետություն կոչվածը բացարձակապես ոչ մի բան չի անում, նու բնակարանների հետ կապված հանրային ձայնը ոչինչ չի կարող անել, բայց ինչ վերաբերվում է GG եւ Yandex-ի, նախ շոֆերների վզին տնելը, Ռաբանի պես մեր հարևանով ասում են, Ռաբանի պես աշխատացնելը, բարձր տոկոսները, բարձր գները եւ այլն, երևակայի թե Ռուզիկ, ես որոշեմ բացել հանրային ձայն տաքսի, իր application-ով եւ ամեն ինչով։ Եթե մինիմալը սարկելով 800 դրամ, 700 դրամ, ոնց որ այն ժամանակ էր, ես կմտածեմ դրա մասին, նու ոնց որ բանը պահի տակ ես մտածեցի այդ հանրային ձայն արագ արձագանքման խմբի, ինձ թվում է նաև կարելի է դանել, որովհետև սենց թալանել ժողովրդին, աբսուրդ, մենք դրան բան կանենք, ոչ իմ կանրադառնանք, ես կհանձնարարեմ համապատասխան մեր աշխատակազմի ներկայացուցիչներին ուսումնասիրել տաքսի սերվի, նոր տաքսի սերվիզի application-ը եւ այլն բացման գները, մենք եւ ամենակարևորը, որ մենք չենք հետապնդի շահույթ, ստեղ արդեն Yandex-ը ու GG-ն թքում փեդին կատեգորիկ, մենք պրոստը տրամադրելու ենք ցենց ասած ծառայություն, ոչ հասկանալ տես կարելի անել զուտ վալորդների ինչ-որ վիճակը եւ քաղաքացիների վիճակը բարելավելով, կարելի է մտածել, ասենք առաջ այ բեմիջալոց մեր ասիկան հանրային ձայն հաղորդաշարի ցենց ասած թեմաների բարձրացելուց հետո Աննա Գրիգորյանի ամուսին կար դեպուտատ Աննա Գրիգորյան հիմա էլ կա, այսինքն մենք հասկացանք, որ դատարանը սրան ծծրեց, այն որ ուզում էր բան ոչ ճանաչվել, սնանք մնանք եւ այլն, դա չանցավ, դատարանը գումարը կուլիկ վեգալավ բլագադարը հանրային ձայնին, նույնը վերաբերվում է հաճելի նորություն կապված, այդպես մենք նշել ենք Adidas խանութ սրահի հետ, պետությունը դրեց ամբողջությամբ կալանքի տակ, այսինքն Ալևս Խաչատուր Սուքյասան ի վիճակի չի դա վաճառելու, հուսով եմ կպետականացվի նորից մեր բարձրաձայնելուց հետո, ցայլ հասկացանք, ես բուն թեմաները միած եթե թողենք այստեղ, հանրային ձայնեն զանգահարել բավականին բորբոքված մարդիկ, ասում են պարոն Ղուկասյան, խնդրում ենք բացատրեք մակա ինչի սա նշանակում, ուղարկել են ֆոտո լուսանկար, որտեղ Վրաստանում Հայաստանի դեսպանատան պետ համարանիշներով դիվանագիտական երթևեկում են բիզնեսմենի 011D014, խնդրեմ այդ կարմիր համարները տեղադրեք Telegram կանալ, ասում եմ այս դիվանագետը լավի, ասում եմ դիվանագետան Արսենյան Աշոտնի, ասում եմ Արսենյան Աշոտը երբանից է նշանակվել Վրաստանում Հայաստանի դեսպան կամ հյուպատոս կամ աթաշե, это науки неизвестно, երկար տարիներ ասում է այս մեքենան է, այս պետ համարանիշը սրանց մոտ է, հիմա ջպի վրա է, դրանից առաջին շոր Ferrari-ի վրա է, Ferrari-ի վրա դիվանագիտական համարներ, ես հեսա կտեղադրեմ Telegram կանալ, մտեք նայեք, մի հատ էլ նույն ձևի Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան համարներն են աչ ու ձախ փրփրամ, չես հասկանում ովում դուրը գալիս է, ովում սիրում է համարը բաժանում, Արարատ Միրզոյան, Արսենյան Աշոտը դեսպանի, դիվանագիտական անձնագիր ունի, ուզում եմ հասկանամ Վրաստանի դիվանագիտական համարներով Հայաստանում ինչի է ֆրֆռում այդ տան, հա, ցրա պատասխանը մեկը տալու, լավ էս կարգի բարդակ, աբազան քո Վրաստանում գտնվող աթաշեն, թե մի հատ հլը գնա այնտեղ, ասես ինչ կանեմ, այս մարդը ստեղ որպեսի չի աշխատում, ոչ մի բան, բայց ինչ որրա տալը Վրաստանի դիվանագիտական համարները այս մարդու մեքենայի վրա, հա, Արարատ, ես էլ ա արտակին դիվանագիտություն ծրել եք մեջը, ծսնել Վրաստանում Հայաստանի դեսպանին որով և համարները հետ ուղարկել Վրաստան, եթե այդ մեքենան հանկարծ ֆիքսվելա նորից վաղը
Իմ բայրակտարերով կամ կամերայի, չգիտեմ, կամերայի ոչ էլ տակ այն գե, այդ համարները ես կմցնեմ համապատասխան տեղ, քո հետ կապված, Արարատ.